It's a little weird. Ձեր կազմակերպության ամբողջ մասը թե ֆիզիկական ազդեցություն ներկայացնում։ Հասկացա։ Խնդրում եմ ներկայացնել քննարկման this morning, but you know what? Machine. I say. Մեր մոտ իրական ծառայության գործողության գործողացի մարիտաշները, ռադիացիոն ծառայության սարքումները, ինչպես նաև էլեկտրոնային տեղորոշի սկողպետները։ Տվյալ օրինակում մենք իրարել ենք էլեկտրոնային տեղորոշի սկողպետները, որոնց մեջ ծառայեր կան վարչապետ սկողպետը կողպեց ստվեց։ Բայց այնքան բանը հնարավորություններ կան դիտարանում։ Առանձին հարցնելալի։ Այդ հայտարարված փաստաթղթից արտահանում է ձուկ, սակայն Ռեգինան Զնման պաշտոն պարզել, որ ստեղ կա թաքստոց, որը վարորդի կողմից, պատրաստված թաքստոց էր, չհայտարարված բեռում է։ Մեկ այլ բակներ եք սա, եթե օնլայն չի, սա ինչքան ժամանակ գալիս է դիսկը հասնում ստեղ։ Արդեն անցավ բնի։ Չէ, չէ։ Հանրապետության ողջ տարածքով մաքսային սահմանային իրական կան ռադիացիոն հսկողություն տրանսպորտային միջոցների դերմեն և ֆիզիկական անձանց նկատմամբ ելի օնլայն, եթե հանրացահազանգետ է ունենում, օպերատորը տեղում անցած տեղեկատվություն։ Քշերքները բոլոր մաքսային կետերի, որ կետերում են հրապահել, մենք նայում ենք, սա Բաղդատաշենի ներմուծման առաջին քշերքն է։ Ինչ է տալիս, եթե ասեմ մի քիչ սպասեմ մեքենան դուրս գա, թե 0-ից կտա կամ հաջորդ քաշը, աչք կողմում արդեն ձևակերպված որպես փաստաթուղթ։ Սա բանն է, օնլայնը։ Այո, հասկանում եմ։ Դա ես հասնում եմ պահեստ, արդեն ուզում ենք, որ բաղդատաշենի տվյալները եւ պահեստի տվյալները արդեն իրականաշրվեն եւ համակարգը ավտոմատ համալիրի արել։ Դա ճիշտ է։ Նախ հատեսել ենք ռիսկային Մոտավորապես այս տիպի էքսել ֆայլ ստանում ենք, որտեղ արդեն բազմի աշխատակիցները վերցնում են մեր հեկատվական բազմի։